Ողջույն Մարի, շնորհակալություն որ եկար այսօր մեզ մոտ։ Կարճ ուղղակի ասեմ, որ այսօր մենք մի քանի րոպե այստեղ կունենանք միջոցառում, որի ժամանակ կխոսենք դաստիարակության մոդելների մասին, եւ խնդրում եմ սկզբից պատմի մի քիչ քո մասին։ Ես Մարինե Մամրխանյան, հոգեբան, հոգեթերապևտ։ Քանի մոտ 10-ից ավել տարվա աշխատանքային փորձ ունեմ, որպես պրակտիկ հոգեբան, աշխատում եմ Քվանտ վարժարանում, MHS հոգեկան առողջության կենտրոնում, աշխատում եմ հենց կոգնիտիվ վարքաբանական մոդելով հոգեբանության մեջ ու շատ բազմակողմանի հիմնականում, թե երեխաների հետ, թե մեծահասակների եւ ուշադիր լսում եմ ձեր հարցերը։ Okay, իմ առաջի հարցը, որ դեպքերում մարդը պետք է դիմի հոգեբանի։ Ամենահետաքրքիրը հոգեբանության մեջ այն է, որ չկա ստեղ պետք է։ Առհասարակ պետք է գործունը, շատ հաճախ լինում են դեպքեր, որ ընտանիքի անդամները զգում են, որ պիտի դիմես հոգեբանի, որ մարդն անպայման պետք է, բայց դա չի աշխատում մինչև այն պահը, երբ մարդն ինքն է սկսում զգալ, որ ինչ-որ բան իր կյանքում այն չէ պտտվում։ Այսինքն նա անընդհատ ինչ-որ փակուղիներ է մտնում կամ ինչ-որ նմանատիպ իրավիճակներ, որտեղ նա բախվում է նմանատիպ խնդիրների։ Եվ դա տեղի ունենում պարբերաբար են, որ «Здрасте, вот моя новая жизнь, а вот мои старые грабли» շարքից, հա։ Ու այսպես որ նայենք, հենց մարդ սկսում է զգալ, որ իր կյանքը իրոք շրջաններ է, նույն շրջաններն է կրկնում եւ դա նրան ոչ միայն հաճույք չի պատճառում, այլ նաեւ տանջանք է տալիս, այդ ժամանակ նա պետք է սկսի մտածել, թե որ օղակներն իր կյանքի նա պետք է կրկնակի, մշակի, հասկանա, մանկական ինչ պատեռներ, մանկական ինչ տենց սկզբունքներ, այլևս գուցե նրան կյանքում պետք չեն եւ նա պետք է դրանք վերանայելով ստանա իր կյանքի նոր ապդեյթները։ Բայց երբեմն նոր ապդեյթները չեն նստում, ցենց չակերտավոր եթե ասենք, որովհետեւ հինը կա ու հինը շատ ամուր, տենց արմատներ տված խանգարում է ապրել։ Հոգեբանի պետք է դիմել հավանաբար, եթե սենց նույնիսկ ձևակերպենք, այն ժամանակ, երբ քո կյանքը քեզ հաճույք չի պատճառում, երբ դու գուցե ավարտում ես քո օրը այն մտքով, որ այսօրն էլ պրծավ, ինչ լավ է, որ պրծավ ու վաղը գուցե կլինի նմանատիպ ինչ-որ մի բան։ Դա այն է, երբ դու չես վայելում քո այստեղն ու հիման ու պետք է զուտ վերանայել այն, ինչ եղել է, որ հասկանաս այդ խանգարող կետը։ Իսկ մարդը կարող է ինքն իրեն օգնել, ասենք հասկացել է, որ կյանքը դուրը չի գալիս, ինչ-որ բան, ինչ-որ դժվարություններ, ոնց որ մեզ մոտ ասում են դեպրեսիվ վիճակ կամ վախեր, ու սկսում է ասենց Google-ում փորձել գտնել ինչ-որ պրակտիկաներ, մեթոդներ, կարող է մարդը այդ մեթոդները կիրառելով ինքն իրեն օգնի։ Այսպես թե այնպես հոգեբանի հետ աշխատանքում մարդն է ինքն իրեն օգնում։ Հոգեբանը շատ հաճախ հայելի է հանդիսանում։ Այսինքն մարդը գալիս է, որ կարողանա խոսի իր խնդրի մասին, եւ դա ոչ միայն հոգեբանը sense լուր իր համար սիրուն նստած է եւ լսում է թե ինչ են իրեն պատմում, ամենևին։ Հոգեբանը այն մասնագետն է, ով կարող է տեսնի հակասությունները քո խոսքի այն, ինչ դու մենակ գուցե չզգաս։ Այսինքն, եթե դու նստես հայելու դիմաց ու կարողանաս տան ինքնուրույն ինչ-որ մի երկար ճառ արտասանես ինքդ քո կյանքի մասին, գուցե դու չբռնացնես քո իսկ հակասությունները, այսինքն մի կողմից դու ասում ես, որ ոչ պետք է անպայման երջանիկ ապրել, պետք է սիրել ինքդ քեզ, պետք չէ դիմանալ ընտանեկան ինչ-որ կոպիտ եւ վատ վերաբերմունքին, մյուս կողմից դու առավոտյան արթնանում ես եւ անում ես ճիշտ այն բոլոր քայլերը, որոնք քեզ բերում են դժբախտության, հա, եւ երբեմն դու ուղղակի չես զգում դա, բայց երբ քեզ վերադարձում են, ասում են, հապա տես, այդ կետից դու արդեն իսկ սկսում ես գիտակցել եւ դա արդեն իսկ քո աշխատանքն է։ Երբեմն լինում է, որ մենք կարող ենք ֆիլմ նայել ու հասկանալ, որ Աստված իմ, ես անում եմ դա։ Ես անում եմ ճիշտ այն, ինչ ես այստեղ տեսնում եմ։ Դու քեզ ուղղակի կկանգնեցնես եւ կասես
մի վարքյան, կամ ես չպետք է դա անեմ, կամ եթե չի ստացվում այդպես չանել, ինչ պետք է ես անեմ։ Այս կետից հաճախ հոգեբանը այդ թարմ հայացքն է, այդ կրկին հայելու էֆեկտն է, ով օգնում է ուղղակի հասկանալ, թե որտեղ ես դու կրկին վերադառնում նույն պատեռնին։ Եվ ոչ միայն այստեղ ես ուտ մի կողմ եմ ներկայացնում, բայց երբ մենք խոսում ենք հենց միջանձնային անձնական խնդիրների մասին եւ ոչ թե տրավմայի օրինակ, հա, այս բaragայում մեկ է, եթե մասնագետը եթե մարդը դուրս է գալիս մասնագետից այն զգացողությամբ, որ ես եմ դա արել, դա նշանակում ամեն ինչ ճիշտ է արված։ Դա նշանակում է հոգեբանի աշխատանքը արվել է այն աստիճանով, որը որ պետք էր։ Սուպեր։ Դե որ ֆիլմերից խոսացիր, արի մի ինչ-որ լավ մեկ կամ մի քանի ֆիլմեր խորհուրդ կարող ես տալ, որ ոչ թե հոգեբանական թեմաներով, այլ ասենք մարդը, որ կարող է տեսնի ու ինչ-որ մի բան փոխվի իր մեջ, հա, փորձի իր վրա աշխատի։ Գիտես, Հրանտ, ինձ թվում է, որ ֆիլմերը այնպիսի հետաքրքիր էֆեկտ կունենան այն ժամանակ, երբ իրանք համընկնում են քո իսկ պատմության հետ։ Արդեն պատրաստ ես համարյա, հա։ Կամ էլ դու, այսինքն երբ քո կյանքը ընթանում է այն գծով, որով որ փաստորեն ընթացել է այն ինչ որ անձնավորության կյանքը, կերպարը եղել է դրա հիմքում։ Որովհետև իմ պրակտիկայից թեկուզ ես կարող եմ ասել, որ լինում են այնպիսի դեպքեր, այսինքն մարդիկ բերում են այնպիսի պատմություններ, որ դու լսում ես ու ասում ես Աստված իմ սրա հիման վրա պետք է գիրք գրել ուղղակի։ Այսինքն այդ մի չտեսնված, məsենց շշմելու հոգեբանական խորը կերպարներով մի հատ պատմություն է ներկայանում այստեղ։ Ու այդ կետից դու սկսում ես հասկանալ, որ սցենարիստը խելացի լինի, ինքը ուղղակի այսենց կլսի մի քանի պատմություն ու դրանցից առանց որևէ բան ավելացնելու ուղղակի կկերտի մի հոյակապ աշխատանք։ Եվ որպես կանոն մենք ես կարող եմ ինչ-որ հիմա թույն ֆիլմ ասել, մեկը նայի ասի, то էդի մասին չի։ Նույնպես կարող է ինչ-որ ուրիշ մեկը խորհուրդ տա ու ես նայեմ ասեմ գնահատեմ, հա, օքեյ, պլանկան ընտիր ամեն ինչ գերազանց է, բայց իմը չի։ Երբեմն մեզ գտնում են այդ ֆիլմերը շատ անհասկանալի ձևով, այսինքն շարքից когда ученика то учитель появляется сам։ Այդ ֆիլմը նմանատիպ մի ուսուցիչ է, որ գալիս է քո կյանք, երբ քեզ դա պետք է։ Ամեն դեպքում դու սկսում ես իրան նկատել, գուցե 3 տարի առաջ դու դա նայում ես եւ աչքդ մի կողմ գցեց, իսկ այ հիմա դու դա տեսար։ Այնպես որ դա այսպիսի մի հարց է։ Բայց նաև լրացում նախորդ հարցին շատ կուզենայի ասել, որ շատ կետեր կան, որտեղ հոգեբան ուղղակի ավելորդ է քո կյանքում։ Որովհետև մենք բոլորս սիրում ենք հավատալ, որ պետք է հետևենք ինչ-որ օրինաչափությունների կամ ինչ-որ քայլեր կան, որ եթե մենք դա անենք, ապա ամեն ինչ լավ կլինի։ Երազելը իհարկե ընտիր բան է, ընտիր։ Մտքի թռիչքը ամեն ինչը շատ լավ է, բայց եթե դու դա չես ամրապնդում որևէ գործողություններով, քեզ հոգեբանը կյանքում չի օգնի։ Ամենալավ հոգեբանը ինքը քեզ մեկը շուռա տալու են կետին, որ դու սկսես գործել, որ դու սկսես քո մտքերը, երազանքները, ցանկությունները ամրապնդել գործողություններով։ Հակառակ դեպքում դա ուղղակի դառնում է ինչ-որ ռիտուալատիպ հոգեբանությունից դուրս հակագիտական ինչ-որ ուղղություն եւ ոչ ավել։ Այսինքն գործողություններ, դա այն է, ինչ մեզ կարող է զուտ օգնել, որ մենք ինքներս մեզ բարձրացնենք նոր աստիճան, որը մեզ ավելի դուր է գալիս ու օգնում ապրել։ Հիշեցի մի բան, որ ասեցիր, հոգեբան կարող պետք չլինի, անցյալում, երևի մի 10 տարի առաջ, որ նոր էին սկսում մտածել հոգեբանների մասին, ու ավելի շուտ երևի, որ Սովետը քանդվեց, տենց խոսում էին, ինձ հոգեբան պետք չի, մեր հարևանները, որ գալիս են, ով են քնում, այդ արդեն հոգեբան է, այդ արդեն հոգեթերապիա է, ինչ կարծիք ես դրա մասին, ասենք շփվելով ուրիշների հետ կամ շատ շփվող մարդիկ իրոք տենց ինքն իրենց օգնում են, թե դա ուղղակի իլյուզիա է,
Եթե մարդը դրա միջոցով կարողանում է ինքն իրեն տեսնել, հասկանալ ինքն իրեն ու գալ սեփական ինչ-ինչ քայլերի հասկացմանը, ապա բարի սրճխմություններ, եթե կարելի է այդպես ասել, որովհետև եթե այդ ինչ-որ X մարդը քեզ օգնում է, որ դու կարողանաս ոչ միայն տեսնել քո սխալը, այլ նաև հասկանալ որտեղ է ելքը եւ ոչ թե տարվել ինքնամեղադրանքների տվայտանքներով, հա, ապա գերազանց տեսար սխալը շարժում ես դրա շտկման ուղղությամբ։ Եթե ոչ, ապա երբեմն մեզ ուղղակի լրացուցիչ ջանքեր են պահանջվում, որ մենք տեսնենք որտեղ է թաքնված այդ սխալի արմատը։ Գուցե ինչ-ինչ ընտանեկան դաստիարակության ձևեր են մեզ խանգարում այդ տեսնել։ Գուցե ինչ-որ սկզբունք է կամ ծնողական ուղերձ է, որ որպես կյանքի հիմք է նստել։ Ու դու ավելի շատ կյանքդ ես հարմարեցնում դրան, քան դա ես հարմարեցնում կյանքին։ Այսինքն ավելի լավ է սուրճ խմելը հոգեբանի հետ։ Լավ, շատ շնորհակալ եմ Արի ջան, անցնենք մեր գործերին, շուտով մարդիկ կհավաքվեն, համեցեք մեր ապագա միջոցառումներին եւ հոգեբանական եւ ուրիշներին։ Հակա